սատկին ըստի, հենց զարդնի արի ձենտու։ Լավ։ Այդ էլ կզիպություն չի, որ կնիկս հոգնած գործից գալիս էր տուն, դրան զանգը տալիս էր, մարդը թռնում էր դեմքին, ասում էր դրան զանգը միտու, շոչիկը ֆռում է, ասա։ Մամջան, ճիշտ է, ես իրավունք չունեմ խոսելու, չնայած ոնց որ արդեն վերք են բերում այդ իրավունքը, բայց այս անգամ էլ է մարդս իրավացի։ Հա որ տրանսպորտի գինը դարձեցին 150 դրամ, այդ պապան չէ, որ ասում էր հանգարց ավտոբուսին 150 դրամ չտակ, 100 դրամ կտակ, ասա։ Այս անգամ էլ ես եմ պատասխանում, Պապա ճիշտ էր ասում, որովհետև այդ թանգացումները անհիմն էին, բոլորն էլ 100 դրամ էին տալիս։ Բայց այդ ժամանակ պապան քաղաքապետարանում էր աշխատում, մամ։ Պապին վերակացել ու ոնց որ ուզում են չոր բան ասի։ Ոնցոր գուրգենս ուզում ասի ու մինչա կտակում։ Իմ կնիկը, իմ կյանքի հավատարի մունգերը ստեղա։ Ստեղ եմ գուրգեն ջան։ Իմ միակ ժառանգը, իմ տղեն ստեղա։ Ժառանգ, հա պապ ջան, ստեղ եմ։ Իմ խոնար, սիրելի հարսիկը, ստեղ ա։ Հա, ստեղ եմ, պապ ջան։ Ստեղ եք, են կուխնյայլուս են չեք վարդ հողել, առա։